Ռեպեր Միշոյի կինը Սոնա Օգանեսյանը Instagram-յան իր միկրոբլոգում առաջին անգամ տեսանյութ է հրապարակել որդու մասնակցությամբ։ Հրապարակված կադրերում որդին ծաղիկներ է նվիրում իր սիրելի աղջկան։ Տեսանյութը այսպես է մակագրել Սոնան. Ռոմեո և Ջուլիետ, ովքեր, մաս 2։ Այնուհետև հեշթեգներում ավելացրել է. Ալեք, Էբի, առաջին սերը, դա իմ տղան է։ Ներկայացնում ենք գեղեցիկ տեսանյութը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։